մենք գտնվում ենք ռուսական դեսպանատան մոտ, որտեղ նամակ հանձնեցին կապված այսօրվա ֆաշիզմի, նացիզմի դրսևորմանը։ Այսօրվա ակցիայի մասին ինչ կարծիք ունեք? Շատ ուրախ եմ, որ ներկա եմ այս ակցիային և կարծում եմ, որ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի ենթանուն նոր միության շարժումը և նրա անդամները, խորհրդի և այն կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները, որոնք ներգրավված են, համախմբված, ավելի պետք է շատ կազմակերպեն նման միջոցառումներ։ Շատ ուրախ եմ և շատ լավ միջոցառում էր, այո, ովանդակալից։ Իսկ նացիզմի դրսևորման մասին ինչ կասեք, որտեղ է։ Դա ուղղակի պետք է արգելվի այդ դրսևորումները, հա, նացիզմի պետք է արգելվեն, բնականաբար, որովհետև մենք ունենք վառ ապացույց, որ մենք հաղթել ենք հայրենասիրական պատերազմի ժամանակ մեր պապերը եւ մենք ունենք եւ մենք պարտավոր ենք պահել այդ հաղթանակը, որովհետեւ հենց նրանք նացիզմի դեմ են պայքարել։ Եվ ինչպես հակառուսական տրամադրությունները Հայաստանում, ես իրենց հավասարացնում եմ այդ նացիզմի դրսևորումները Հայաստանում, որ պետք է վերանան, անպայման պետք է վերանան։ Շնորհակալություն։